Երկրին այսօրի թողարկման այս հատվածում էլ անդրադառնան եղանակային կանխատեսումներին, այն կներկայացնի իմ գործընկերուհի Արմինե Գասպարյանը։ Բարի երեկո։ Սեպտեմբերի 26-ին մետարածը շրջանն ամբողջությամբ կգտնվի ցիկլոնի ազդեցության տակ։ Եվ այս գիշեր և վաղ նորվա ընթացքում եղանակը կլինի փոփոխական և անձրևային։ Տեղտեղ չի բացառվում նաև կարկուտը և կամուրջ գնացումը։ Որոշ մարզերում օդի ջերմաստիճանը կնվազի 2-ից 3 աստիճանով, իսկ կիրակի օրը ցիկլոնային դաշտը կհեռանա և ամենուրեք կհաստատվի առանց տեղումների եղանակը։ Այժմ ջերմաստիճանների մասին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում այս գիշեր օդի ջերմաստիճանը կլինի 7, վաղը ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 7, վաղը ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 15, ցերեկային ժամերին մինչև 29 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում և Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 14, վաղը ցերեկը մինչև 29 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդին վազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 10, վաղը ցերեկը 20, Տավուշում գիշերը 13, ցերեկային ժամերին մինչև 23 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 9, վաղը ցերեկը մինչև 22, Սյունիքի հովիտներում գիշերը 14, ցերեկային ժամերին մինչև 26 աստիճան տաքություն։ Շաբաթօրը Արցախում նույնպես եղանակը կլինի անձրևային, իսկ կիրակի օրը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 15, վաղը ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն։ Իսկ Ջավախքում և շաբաթ և կիրակի օրերը կլինեն անձրևային, օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 14, ցերեկային ժամերին ընդամենը մինչև 18 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում սեպտեմբերի 26-ին օրվա ընթացքում քաղաքի առանձին հատվածներում սպասվում են կարճատև տեղումներ։ Կիրակի օրը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 14, վաղը ցերեկը մինչև 29 աստիճան տաքություն։ Ահա այսքանն էլ եղանակի մասին։ Երկիրն այսօրի այս թողարկման համար էլ առանձնացրել էինք այսքանը։ Լրատվությանը շարունակեք հետևել երկիրմեդիա.am-ում, Facebook-ի ու Telegram-ի մերեջերում։ Առողջություն ու խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։